Վերակառուցված մարզադաշտի բացում Աբովյանում, ֆուտբոլային լեգենդների հանդիպում Ծովագյուղում, շարունակվում է ՀՖՖ-ի 31-ին նվիրված միջոցառումների շարքը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հիմնադրման 30-ամյակի կապակցությամբ շարունակվում է տարատեսակ միջոցառումների շարքը։ Հերթականը կայացավ Ծովագյուղում, որտեղի նորակառույց փոքր խաղադաշտը հյուրընկալել էր հայկական և միջազգային ֆուտբոլի լեգենդներին։ FIFA-ի թիմը ներկայացնում էին Իսպանիայի հավաքականի և Մադրիդի Ռեալի լեգենդար պաշտպան Ֆերնանդո Յերոն, Լոնդոնի Չելսիի նախկին կիսապաշտպան Թիմ Կեհիլը, վրացիներ Լևան Կոբիաշվիլին և Ալեքսանդր Յաշվիլին։ Թիմի հավաքներ FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոնից դարպասում էր Հայաստանի հավաքականի դարպասապահ Արսեն Բեգլարյանը։ Հայաստանի թիմի դարպասը պաշտպանում էր Ռոման Բերեզովսկին, ում հետ կողք-կողքի խաղում էին սիրված ֆուտբոլիստներ Հարություն Վարդանյանը, Ռազմիկ Գրիգորյանը, Յուրա Մովսիսյանը, Էդգար Մանուչարյանը, Ալբերտ Սարգսյանը, Անդրեյ Մովսիսյանը, իսկ թիմի հավաքներ աշխարհի և Եվրոպայի չեմպիոն լեգենդար Յուրի Ջորգայֆը։ Հետաքրքիր պայքարում անցած ցուցադրական հանդիպումն ավարտվեց ընկերական 8-8 հաշվով։ Նշենք, որ ֆուտբոլային միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ՀՖՖ նախագահ Արմեն Մելիքբեկյանը և մի շարք այլ բարձրաստիճան հյուրեր։ Ծովագյուղում իսկական ֆուտբոլային տոն էր։ Հաջորդ կարևոր միջոցառումը տեղի ունեցավ Աբովյանում, որտեղ UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինի մասնակցությամբ վերաբացվեց քաղաքային մարզադաշտը։ 1966-ին կառուցված ստադիոնը հիմնովին վերանորոգվել է, փոխվել են խոտածածկը և լուսավորության համակարգը, բարեկարգվել են տրիբունաները, հանդերձարանները և մարզակառույցի ամբողջ ենթակառուցվածքը։ 3100 հանդիսական տեղավորող Աբովյանի մարզադաշտը ստացել է UEFA-ի երկրորդ կարգը, կարող է ընդունել ինչպես տեղական, այնպես էլ միջազգային հանդիպումներ։ Բրիֆինգի ընթացքում Ալեքսանդր Չեֆերինը նշեց, որ իրեն շատ է դուր եկել Աբովյանի վերակառուցված ստադիոնը։ Պատասխանելով Ֆրինյուզի հարցին UEFA-ի նախագահն ընդգծեց, որ Եվրոպական ֆուտբոլի գլխավոր կազմակերպությունը կաջակցի մեր երկրում ազգային մարզադաշտի կառուցմանը։ Արմեն Մելիքբեկյանն իր հերթին ընդգծեց, որ Աբովյանում կկայանան ինչպես ներքին առաջնության, այնպես էլ Հայաստանի տարբեր տարիքային հավաքականների հանդիպումներ։ ՀՖՖ նախագահի խոսքով արդեն հաջորդ ամիս շահագործման կանձնվի Վանաձորի վերակառուցված քաղաքային մարզադաշտը։ Այս տարի կբացվի նաև Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի դպրոցը։ Լուսավորության համակարգ կտեղադրվի Գյումրու քաղաքային ստադիոնում։ Սամվել Սուկյասյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։